հաստորեն միշտ էպիսի եղել։ Դե գուցե լա, ուզում խնայեմ, գիտեք իրեն, ինքն միացմունքի տարածներում չի եղել, բայց ուզում եմ խնայեմ, որ իր ոլորտում ինչ որ բաներ արել է, բայց այո, ցավալի է։ Այդպես դրանից հետո հավատում եք ու։ Չէ, ես բանասիրականի ուսանողն եմ, ես կարամելի անուններ կան, ավելի ներկայանալի անուններ, որոնք իրենց հեռու են պահում, որոնք գիտեն իրենց խոսքի արժեքը, եւ նրանք ովքեր հայտարարություններով հանդես էին գալիս պատերազմի օրերին, կոչ էին անում ժողովրդին ոտքի կանգնել, պայքարել, նրանք այսօր պիտի չէ խոսք ասեն, նրանք պարտավոր են ասել, չէ՞, որովհետեւ տղաները լսելով նաեւ նրանց են հետ գնացել, բա ուր է այդ խոսքը, բա ինչի՞ հիմա Տիգրան Մասուրյանը գնահատական չի տալիս ասի։ Տիգրան Մասուրյանը հայտարարում էր այսպես. Բարձր հզոր, չէ՞, համարենք կոմպոզիտոր, որը ստեղծել է մշակութային արժեքներ, բայց երբ որ գալիս է արդեն ազգային խնդիրներին, ես ուզում եմ տեսնել արդեն այն մարդուն, ով իր ազգի համար ունի այդ բարձր նվիրում ու գնահատականը։ Ես երբ իմացա, որ Շիրվանզադեին ապտակել էր Անդրանիկը, սկզբում մտածում էի, այս ինչի՞ է Շիրվանզադեի պես տաղանդը արժանացել Անդրանիկի ապտակին, բայց հետո էլ բացատրեցին, որ սա ասել էր, թե ճիշտ է եղավ, որ արևմտյան հայերը պիտի այսպես կոտորվեին, մի արտահայտություն է անում եւ Անդրանիկը պարզապես ապտակում է նրան, որովհետեւ ինչքան էլ ուզում է սխալներ են ունեցել, ես են ունեցել են, չի կարելի այդպես արտահայտել։ Դե նույն բանը, հիմա եթե այսպես եթե պաշտպանում ա Նիկոլին Էրիկովանցյան, ուրեմն ճիշտ է եղավ, որ այդ 10000-ը կոտորվեցին, ճիշտ է եղավ, որ ինքը։ Ոչ, ես իրան չեմ համարում, ճիշտ է իրան համարում եմ մոլորված, հարգելի Անդրեա, ես պիտի ասեմ, իրան համարում եմ Մերակադեմիկա, համարում եմ մոլորված եւ շատ լավ կանի, որ իր մասնակի վրա մնա եւ լռի։ Եթե ինքը չի կարողանում ճիշտ գնահատականները տալ, իսկ ես գիտեմ, որ ինքը դիրապետում է գնահատականին, եթե ինչ-ինչ խնդիրներից ելնելով հրապարակապ նման բաներ է ասում, ես ուզում եմ մեր սիրելի հարգելի, այսպես էլ ասեմ, ակադեմիկին հիշեցնել, որ ճշմարտությունը պիտի ամեն ինչից բարձր լինի եւ տվյալ դեպքում ազգային շահ, որովհետեւ մենք այն պահի մեջ չենք, որ կարող ենք ապրծպր հայտարարություններ անել եւ ոչինչ որևէ վնաս չենք հասցնի։ Ես հիմա գիտեք, հասկանում եմ մի բան, մենք չենք զբաղվում բանակաշինությամբ, մենք չենք զբաղվում պետական կառույցները վտանգված կառույցները ամրացնելու, ոչնչացվածը նորից վերածնելու, ստեղծելու, բայց ես հիմա նայում եմ ներքին այսպես մղումներ, ասում եմ, գիտեք, պատրաստվում են գեյի շկերտը կատարելու համար Հայաստանում, գեյ շկերտը նախ, այսինքն վերջնի ակորդն են նախ պատրաստում տալ, ավարտն են նախ պատրաստում տալ, երբ որ տրանսգենդերը այս տականքները դե դուրս է գալիս, որ մենք զինվորի ասելու բան չունենք, զինվոր ուրեմն մեզ պետք չի, կրճատենք զինվորների, տարածքները մեզ պետք չի, այն սարի վրա ջյունը այն սար մեզ պետք չի, Մերինսկի եմ քաղցր չի պետք չի, ոչ մի բան պետք չի, դե հիմա ոչ մի բան ունենալու դեպքում ոչ մի բան լինելու շուրջը այս ցավոտ խնդիրները էլի ես հիմա դու չեմ հղում ինչա ժողովրդի մարդկանց, որտեղ արդեն անհույս վիճակ է, որտեղ այնքան են տրորել, այնքան են անցել, դեգեներացրել եւ ընդհանրապես իրական առողջ մտածումներից զերծ պահել, որ ես չեմ հավատում, որ հիմա մարդիկ ի վիճակի են, ես լայն շերտերը նկատի ունեմ, ի վիճակի են առողջ միտք բանացնելով կարողանան համախմբում կայացնել։ Իրականում համախմբումը, որտեղ անգամ հակառակ մտքերի դատողություններ ունեցողները պիտի լինեն, մարդը ինքն իր հետ էլ հաշտ չի։ Եթե պիտի հասկանա, որ այս այն բանն է, որ մենք պիտի գնանք դեպի պետականամետ ուժերը, մենք պիտի գնանք նրանց կողմը, ովքեր ուժ ունեն երկիրը պահելու։ Ես մի Ավետո Մարինե Պետրոսյանի խոսքը կարդացի, որը շատ հետաքրքիր է ձևակերպել, տեսակ, որ ուժը կորցնելուց հետո ինչպես ամեն ինչ փլուսվեց։ Նա այստեղ չէր անձնավորում, բայց նա բառը ճիշտ էր դրել։ Ուժը կորցնելուց հետո ամեն ինչ փլուսվեց։ Եվ հիմա մի բելի հեգնանքով գրառում ուներ, որ երբ ժողովուրդը ուզում է ինքնասպանվի, ինչ է կարծում, արգելելը բարոյական խնդիր է, թե ինչ էսպիսի մի գրառում էր արել, եւ այո, այդ վիճակն է, որ ժողովուրդը ինքնասպանվել կարծես։ Պիտի թույլ չտան, կամ էլ չգիտեմ, գուցե հատվածային մաս կա, թույլ տալ այդ ինքնասպանվողներին ինքնասպանվեն, եւ նրանք, ովքեր ուզում են երկիր ունենալ, որոնք պատրաստ են նաեւ երկրի սահմանները պահել, ովքեն պատր ոչ թե հայտարարելու են, որ մեր զավակները չեն պահելու այս հայրենիքը, նրանք ի վերջո չեն էլ խապել, գիտեք, նրանք բացահայտ ասել են, որ իրենք գալիս են այս երկիրը վերացնելու, եւ բացահայտ ասել են, բայց հետաքրքիր այստեղ ես էլ գալիս եմ ինքը, որ հասնում եմ հակասությունների, որ ոնց է լինում, իրենց ես կոնկրետ հիմա ես վաճառականի պարագայում կարամ ասեմ, որ այդ շատ ազդում էր այդ կորուստները,
Եվ ինքը գնաց եւ այդ տղաները, որ հիմա գալիս եւ ասում են մենք կան իր շնորին, նա իր գործը արել է եւ նաեւ այն մասը, որտեղ Մայոր Ղազարյան մեկը ասել է, դու այլևս շշի մի չի, երբ վիրավորին հասցրել է այդ Ստեփանակերտի հոսպիտալ 3 հոգով այդ ժամանակ եղել, ասել է չէ, պիտի իջնեմ, ասել է Ստեփանակերտի այս դիրքերից պահեն, այսինքն նրանք մտածում են, որ թուրքերը շշիով ջարդելով դեռ գալու են Ստեփանակերտ. Ինքը իջնում է, իջնում է, հետո ուտել ինքը չի կարա մտածի, որ կդավաճանի, որ շուշի կտորնա, չէ, որևէ զինվոր դա չէր կարա մտածել, թե պետք զգացել է, որ շատ քիչ են իրենց ուժերը դրանց դիմակայելու համար, բայց դե ուժեղ էին, հզոր էին, պիտի կանգնեին, էսա, ես ինքը որ գնաց, ես գիտեի, որ միջևերջ գնալու է, ինքը։